հենց նոր այդ զանգի մասին առաջին հերթին, զանգում էր աշտարակի քիթինգ ավակ դպրոցի ուսուցչուհի Լիդիա Մելքոնյանը և ասեց ամենայն պատասխանատվությամբ, հայտարարում եմ, հայտնում եմ, որ ավակ դպրոցի, այդ դպրոցի երկու 10-րդ դասարանի մատյաններ պատրվել են, այո, և ուրեմն նոր մատյաններ են դրվել շրջանառության մեջ, ընդ որում ասեց իմ էջը, ինքը ուսուցչուհի է հասարակագիտության, այդ էջը ասում է իմ փոխարեն ուրիշի ձեռքով է գրված. Սա այն ինչ ինքը ինձ հայտնեց, ինձ ես խոստացա հրապարակել։ Պարզվում է 2008 թվականից Հայոց լեզու և մաթեմատիկա գրավորների գնահատման մեջ կա այսպես կոչված պնդումների փունջ առաջանդրանքի ձև, որում յուրաքանչյուր պնդման համար շրջանավարտը պետք է պարզի, ճիշտ է, թե սխալ պնդումը։ Հարցին ճիշտ պատասխանելու դեպքում շրջանավարտը 1 միավոր է ստանում, սխալի դեպքում -1, չգիտեմի դեպքում 0, սա -1 գնահատական Հայաստանի Հանրապետության ոչ մի չափորոշիչով ամրագրված չէ, չկա այդպիսի գնահատական։ Հետևաբար, ձեր միջոցով ես այս հարցը բարձրացնում եմ, վաղ ազգային ժողովում ենք բարձրացնելու մեր անպատասխան պատգամավորի միջոցով, թե ինչ է նշանակում, ինչ տրամաբանությամբ է սխալ պատասխանը -1 գնահատվում և ինչ է ստացվում։ Յուրաքանչյուր առաջադրանքում, եթե 6 պնդում կա, եթե 3-ը ճիշտ է գրել 3 միավոր, 3 սխալ է գրել -3 միավոր, և ամբողջությամբ ստանում է 0։